Այս բակում մեր սիրելի աջափնյակցիների կողմից այնպիսի բաներ լսեցի, որ նախ մեզ շատ մեծ ուժ են տալիս, շատ մեծ ուժ են տալիս։ Գիտեք, մենք զարմանալի հանրություն ունենք։ Դեպքերի 90%-ով, ասենք, ամեն ինչը ուղիղ եթերում է, էլի, ով որ ուզում է ասածները ստուգի, ինչ որ ասում եմ, վերաբերում է 90%-ով եղել ենք ուղիղ եթերում, լավ կարող է 85։ Եվ իմ ասածը վերաբերում է 85-ից 90%-ին։ Չէ, ես ինչ որ ասում եմ իրականում 90-95%-ին։ Ուրեմն սա մի հետաքրքիր երևույթ է։ Հանրապետության բոլոր մարզերում, ասենք Սյունիքից սկսած մինչև Շիրակի մարզ, Արագածոտնի մարզ, մարդիկ տարիքով, տարիք ունեցող մարդիկ մոտենում են եւ ասում են շնորհակալության խոսքեր։ Իմ հələ դեռ ռեակցիաս չի ձևավորվել։ Ես ասում եմ, իմ ենթագիտակցությունը ինձ ասում է, թոշակը բարձրացել է մարդու առողջության ապահովագրությունը եւ մարդը հիմա շնորհակալություն է հայտնում։ Լսեք, դեպքերի 90%-ով երբ որ մարդը սկսում է պարզաբանել, ինքը խոսում է հարցերի մասին, որը իր անձնականին չի միայն վերաբերվում։ Հասկանում եք, սա մի երևույթ է, այստեղ էր հայրիկը, 90-ամյա մարդը, 90, հա, այստեղ, 90, ձեր ազգանունը ինչ էր, կհիշեցնեք։ Ձեր ազգանունը կհիշեցնեք։ Գալստյան։ Մոտ 90 տարեկան եք, ճիշտ է։ Մոտենում է եւ սկսում է շնորհակալության խոսքեր ասել։ Եվ էլի մտածում ես, ասում ես սոցիալական եւ պարզվում է մարդը շնորհակալություն է հայտնում ազատության համար։ Դուք հասկանում եք սա ինչ ֆենոմեն է, սա ինչ արժե, սա ինչ արժեք է, սա ինչ կապիտալ է, սա ինչ մեծություն է։ Սա ես իրոք հուզված եմ։ Թոշակի համար չէ, սրա համար չէ, ազատություն։ Ու չէ, նորմալ է։ Ու իսկապես էլի 2021 թվականին, իրականում ինչի մենակ 21 թվականին, 18 թվականից հետո, դրանից առաջ էլ, հիմա 21 թվականի ամենամեծը արտահայտվեց, որովհետև այդտեղ ամպլիտուդը շատ մեծ էր։ Այսօր ի՞նչ է տեղի ունենում։ Այսօր իրականում նախընտրական քարոզարշավ, նախընտրական քարոզարշավ, բայց տեղի է ունենում հետևյալը. քաղաքացիները ձևավորում են կառավարության հաջորդ 5 տարիների առաջնահերթությունների բովանդակությունը։ Ու դա ինձ համար ակնհայտ է։ Հիմա ես կարող եմ ասել, որ առաջնահերթության, հիմնական առաջնահերթությունները առնվազն լինելու են հաջորդ 5 տարվա հետևյալները։ Առաջին թվաբանությունը, խաղաղությունը իհարկե շարունակում է առաջնահերթություն մնալ եւ միշտ է շարունակելու, որովհետեւ գիտեք ինչ, նույնիսկ խաղաղության համաձայնագիրը ստորագրել վավերացնելուց հետո պետք է խաղաղությունը մնա առաջնահերթություն, որովհետեւ մենք պետք է խաղաղություն ինստիտուցիոնալիզացում ասելով հիմա նկատի ունենք, որ խաղաղության համաձայնագիրը ստորագրվի, վավերացվի, հաջորդ փուլով սահմանը սահմանազատվի, իհարկե դրանից առաջ սահմանները բացվեն, տրանսպորտը աշխատի, բայց դրանից հետո էլ պետք է ինստիտուցիոնալիզացիա տեղի ունենա, մենք պետք է այնպես անենք, որ խաղաղությունը մեր տարածաշրջանում դառնա մենթալիտետ։ Հասկանում եք, այսօր ոնց է Եվրոպայում մենթալիտետ է խաղաղությունը։ Այսօր Ֆրանսիան եւ Գերմանիան հարյուրամյակներով, հարյուրամյակներով, հազար ներողություն մեր ֆրանսիացի եւ գերմանացի, հարյուրամյակներով կոտորել են իրանց։ Բայց այսօր որ գնաս միջին վիճակագրական ֆրանսիացուն եւ գերմանացուն ասես դրա մասին, իրանց ականջին շատ տարօրինակ կթվա, չնայած հիմա աջ ծայրահեղականությունը Եվրոպայում մի շարք տեղերում բավականին աճում է։ Եվ մենք պետք է տենց անենք, որ խաղաղությունը դառնա մենթալիտետ։ Եվ խաղաղությունը իրականում զարմանալի չի, որ այսօր քաղաքական ուժեր որոշ ասում են, որ իրանց ժամանակ խաղաղություն ա եղել, որովհետև միջին նախկին մտածելակերպով խաղաղությունը ընդամենը պատերազմի հետաձգում ա։ Մենք պետք ա սա հաղթահարենք։ Խաղաղությունը պատերազմի հետաձգում պետք ա չլինի եւ չի։ Խաղաղությունը պատերազմի ռազմավարական բացակայությունն ա։ Խաղաղությունը պատերազմի պատճառների բացակայությունն ա եւ իրական Հայաստանի գաղափարախոսությունը պատերազմը, ես իմ նախընտրական ծրագիրը մեր ներկայացնելիս հատուկ այս թեմային անդրադարձա, ասելով, որ մենք հիմա աչքով չենք տալիս, ասում ենք, այ հիմա խաղաղություն ա, բայց այդ էս եւ այլն եւ այլն հետո կնայենք։ Ոչ, խաղաղությունը պատերազմի պատճառների ռազմավարական բացակայությունն ա եւ Ալմաթի հռչակագիրը եւ այն համաձայնությունները, որ մենք ձեռք ենք բերել Ադրբեջանի եւ ձեռք ենք բերում Թուրքիայի հետ եւ Վրաստանի եւ Իրանի իսլամական հանրապետությունների հետ, պիտի երկարաժամկետ եւ ռազմավարական առումով ապահովի խաղաղությունը։ Երկրորդը, արդարության հետ կապված հարցը, ես արդեն ամաչում եմ, անկեղծ ամաչում եմ, բայց նաև ես չեմ ուզում, որ այդ ամաչելու այդ բանը, այդ զգացողությունը մեզ մղի դեպի բռնատիրություն, դեպի ավտորիտարիզմ, դեպի կառավարելի ժողովրդավարություն, ինչպես ասում են։ Ես շարունակում եմ մնալ ինստիտուցիոնալ կայացման տրամաբանության մեջ։ Այո, գաղտնիք չկա։ Այսօր ամենամեծ մեղադրանքը, էլի հույս ունեմ մեր հարգարժան իրավաբանները բան կանեն, ճիշտ կձևակերպեն։ Մարդկանց ամենամեծ մեղադրանքը, որ ես չգիտեմ ինչ պատասխանեմ, շատ դժվար է պատասխան գտնել, շատ ուղիղ հարց են տալիս, ասում են՝ Ռոբերտ Քոչարյանը ինչի է ազատության մեջ։ Հիմա Անուշ Քլոյանն է կանգնած, ում եղբայրը 2008 թվականի մարտի 1-ին զոհվել է, եւ ում սպանությունը եւ մյուսների սպանությունը փորձում էին կապել մեզ հետ։ Եւ ինչ այլոց, ասեմ ձեզ, որ 2008 թվականի մարտի 1-ի զոհերի հարազատների ազնիվ եւ անկեղծ եւ իմիջիայլոց անկողմնակալ, որովհետեւ էլ չի, որ, այսինքն պարզ է, որ մարդիկ այդ վիճակում կողմնակալություն չպետք է էլ անեին, բայց իրանց դիրքորոշումն էր, որ այդ դատավարությունները այդ բեմադրված սկսեցին, իրանց դիրքորոշման շնորհիվ այն ժամանակվա Քոչարյանի իշխանությունը հասկացավ, որ չի կարող այդ թեման փաթաթել մեր վզին։ Բայց այդ հարցի պատասխանը ես գլուխս կախում եմ։ Բայց մյուս կողմից ես կարծում եմ, որ իսկապես հերիք ա, առավել եւս մարդու իրավունքների եվրոպական ժողովուրդ, ես կարծում եմ շատերը դա բան են համարում, թուլություն եւ այլն։ Այն թեմաները հատկապես, որտեղ ես անձնական որևէ բան ունեմ, որևէ ձևով անձամբ ինձ հետ առնչվում ա, իմ մոտ սենց արգելքներ են դրվում, որ ես մաքսիմալ հեռու մնամ այդ թեմաներից, որովհետև դե գայթակղությունը շատ մեծ ա, եւ ես վախենում եմ նաեւ մեկնաբանություններից, որ հանկարծ տպավորություն չլինի, թե ես եկել եմ իմ անձնական հարցերն եմ լուծում, եւ ես ուզում եմ, որ բոլոր հարցերը լուծվեն ինստիտուցիոնալ կերպով։ Ես համարում եմ, չնայած ես կարծում եմ, որ քաղաքական առաջնորդությունը շատ կարևոր բան ա, եւ ես մանավանդ մարդու իրավունք, հիմա ինչ եմ ավելի ազատ խոսում, նախկինում միշտ կաշկանդված եմ եղել, որովհետեւ մարդու իրավունքների եվրոպական դատարանը հստակ տվել ա գնահատականները, եւ հիմա ես կարող եմ նաեւ որպես մարտի 1-ի գործով դատապարտված եւ հետագայում արդարացված մարդ, ես կարող եմ ասել, որ արդարությունը պետք ա տեղ հասնի։ Չի կարա այլ կերպ չլինի։ Այո, կան անձնական պատասխանատուներ։ Իմիջիայլոց, այդ թեման, որ մարտի 1-ը բացահայտված ա, մարտի 1-ը բացահայտված ա, 100%-ով ա բացահայտված, բոլոր մանրամասներով ա բացահայտված։ Այլ բան, որ մեր իրավական համակարգը կոնկրետ Ռոբերտ Քոչարյանի պարագլխի գլխավորությամբ պետք ա բերի օրինական իրավական Ռոբերտ Քոչարյանը պետք ա նստի, կարճ կոնկրետ, պետք ա նստի։ Այս երկրորդ օրակարգն ա, այսինքն ես հասկանում եմ, մինչև դա տեղի չունենա, Ես ոչ, մենք ոչ մեկի չենք կարող համոզել, որ Հայաստանի Հանրապետությունում կա արդարություն եւ արդարադատություն։ Ես հիմա չգիտեմ ինչ մեկնաբանությունների են արժանացնելու եւ այլն, բայց ես ասում եմ, ժողովուրդ ջան, մարտի 1-ի գործը բացահայտված է։ Այդ գործը իմիջիայլոց հրապարակային գործ է արդեն, որովհետեւ դատարաններում կա, սկսած օլիգարխների խմբերից, ոնց են ձևավորել, ոնց են զինվորական համազգեստ բաժանել եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եվ էդ էլ իմիջիայլոց զարմանալի պատմություն է, եւ էլի խոսում է մեր ժողովրդի առողջության մասին, առողջության մասին։ Էդ ընդհանրապես միստիկ պատմություն է, թե ոնց էին Լևոն Տեր-Պետրոսյանը, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը ուսուսի տված կանգնել եւ մեր իշխանության դեմ փրկում էին հայրենիքը։ Եւ էդ է պատճառը նաեւ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ իր քաղաքական ուժը բառից բուն իմաստով 0 էլ չէ, մինուս 25 է, մինուս 25 է։ Դա ժողովրդի վերաբերմունքն է այդ անողնաշարությանը, այդ անսկզբունքայնությանը, այդ եղկելիությանը, այդ բացարձակ բոլոր բարոյական, քաղաքական, տրամաբանական, մենք այդքան խոսում ենք, Վանո Սիրադեղյանը մի հատ շատ լավ արտահայտություններ արել, ուրիշ առիթով, մի մարդու առիթով, ուրիշ մարդկանց առիթով, եւ այդ ով կմտածեր, որ այդ ասածի հասցեատերը Լևոն Տեր-Պետրոսյանն է, Վանո Սիրադեղյան սենց մի հատ արտահայտություն էր արել, շատ կարդացած, քիչ հասկացած։ Ես հիմա որ հիշում եմ Վանո Սիրադեղյանի այդ, հիմա հետահայաց կասկած ունեմ, որ ինքը դա գրելիս նկատի է ունեցել հենց Լևոն Տեր-Պետրոսյանի, որովհետև ինքը թերևս ամենաշատն էր ճանաչում Լևոն Տեր-Պետրոսյանի։ Ես ուղիղ ասում եմ, չգիտեմ, դոկտոր կլինի, պրոֆեսոր կլինի, ակադեմիկ կլինի, ինչ կլինի, բայց շատ կարդացած, քիչ հասկացած։ Սա Լևոն Տեր-Պետրոսյանի մասին է։ Եվ նրա քաղաքական անփառունակությունը դրա ամենավառ ապացույցն է։ Արդարությունը այդ երկրորդ առաջնահերթությունն է թեման, սրա հետ կապված իհարկե խաղաղությունը իր բոլոր օրակարգերով, ճանապարհ, ժողովուրդ ջան, ես չգիտեմ, ես այդ թեման ասում եմ, այն օրը նայել ենք, ինչ որ մի հատ հիմար կլիպ են նկարել, 85000 դոլար էլ դրել են մենակ այդ կլիպի ռեկլամի վրա, որ ես, որ Նիկոլը հեսա 300 000 ադրբեջանցի է վերադարձնում Հայաստան։ Ես էլի ուզում եմ ասեմ, որ մենք այսօր մարդիկ ասում էին արդեն, հետաքրքիր է, ամենակարևոր բանը գիտեք որն է, ես վարչապետի պաշտոնում միշտ նաև իմ ընդդիմադիր ժամանակները եւ քննադատությունները բան անելիս, հիշելով, երբ որ մի վիճակագրություն եմ բերում, ես խուճապի եմ մատնվում։ Ու ասենք ենթադրենք, ես ինչ բանը աճել է, ես ինչ բանը ստացել։ Ես իրոք խուճապի եմ մատնվում, 4-5 անգամ հարցնում եմ, լսեք, էս ճիշտ է, էս ասեմ, թե չասեմ, բա որ ասեմ, ու ինձ համար այս ընթացքում ամենամեծ հաճույքը գիտեք որն է, որ ես դուրս եմ գալիս եւ տեսնում եմ ինձ զեկուցած վիճակագրությունների վկայությունները մարդկանցից։ Այսօր մարդկանցից իմիջիայլոց վերջին օրերին 4-5 այդպիսի արձագանք եմ լսել, որ արտագաղթածները վերադառնում են, եւ իմիջիայլոց հանդիպում եմ արդեն մարդկանց, ովքեր իրենց պատմությունն են պատմում։ Իսկ իրենք ասում են՝ Նիկոլը ադրբեջանցիների ա, չեք նկատում, որ Նիկոլը հայաստանցիներին ա վերադարձնում, հայերին ա նեղում, եք դրանից։ Իսկ ադրբեջանցիների թեման, ժողովուրդ ջան, ես պետք է այս հարցերը ձեզ հետ պարզ թափանցիկ, երեկ Ապարանում բավական մանրամասն խոսել եմ այս թեմայի մասին։ Մենք պետք է հասկանանք, որ կոնֆլիկտի առանձնահատկությունը ինչ է եւ իրական Հայաստանի գաղափարի էությունը ինչ է, որ տեսեք, կոնֆլիկտի հիմքը այն է, որ կա միջազգայինորեն ճանաչված տարածքներ՝ Հայաստան, Ադրբեջան եւ այլն։ Ընդ որում, ով է սկսում, այդ երբեմն էական չի, որովհետև այս պատմություններում ով սկսեց, երբ սկսեց, երբեք չես գտնի։ Էական էլ չի, ով սկսեց։ Իրանք ասում են, ջոջա, մենք ուրիշ բան, նկատի ունենալով, որ այդ իրանցն է, մենք նկատի ենք ունենում ուրիշ տարածք, անուն ենք դնում, ասում ենք Արցախ, այդ մերն է։ Եվ էս մի հատ սենց շրջապտույտ է ստեղծում, որից հնարավոր չի դուրս գալ։ Ժողովուրդ ջան, որից հնարավոր չի դուրս գալ։ Եվ 2018-19 եւ այս ընթացքում գիտակցությունն է նա եղել, որ հնարավոր չէ շրջապտույտից դուրս գալ։ Ամբողջ խնդիրն է նա, եւ հիմա ես ամենաշատը ինչից եմ հուզվում, որ մարդիկ այս գնահատում են, որ մենք ուժ ենք ունեցել, ես կոնկրետ ուժ եմ ունեցել կանգնել, ասել՝ մի րոպե, պետք է կանգ առնել, որովհետեւ այս շրջապտույտը կործանելու է ամեն ինչ, որովհետեւ պետք է դուրս գալ։ Մի հատ եկեք նայենք, որն է, ես սարսափում եմ արձանագրել 2022 թվին, որ մենք անգիր չենք հիշում մեր միջազգայինորեն ճանաչված տարածքի թիվը։ Սարսափում եմ դա հիշել։ Ու սարսափում եմ արձանագրել, երբ որ ՀԱՊԿ-ը 2022 թվականին չարձագանքեց, ինչպես պետք է արձագանքեր։ Իմ առաջին միտքը հետևյալն էր, փաստորեն ՀԱՊԿ-ը մեր տարածքային ամբողջականությունը չի ճանաչում, բայց իմ ներքին ձայնը ոնց որ մի հատ սենց ինձնից քաշի, ասի՝ մի րոպե, իսկ դու մեր տարածքային ամբողջականությունը ճանաչում ես։ Իսկ Հայաստանի կառավարությունը Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչում է։ Եթե այո, որտեղ է դա արձանագրված, ոնց է արձանագրված, եւ այդտեղ ես հասկանում, որ քո տարածքային ամբողջականությունը պարփակված է քո հարևանների տարածքային ամբողջականությամբ, պարզ է, չէ՞, ժողովուրդ։ Այսինքն, եթե դու քո միջավայրի տարածքային ամբողջականությունը չես ճանաչում, արդյունքում դու քո սեփական տարածքային ամբողջականությունը չես ճանաչում, եւ դու առաջ քեզ թվում է, թե ուրիշին ես խոցելի դարձնում, բայց իրականում դու ես դառնում ամենախոցելին։ Եւ այդ ա եղել պահը, երբ որ ես ասել եմ՝ հնարավոր չի, ես հասկացել եմ, որ ես իմ դեմ եմ, իմ նախկին իմ դեմ եմ գնում, իմ մտածողության, իմ սոցիալ հոգեբանության դեմ եմ գնում։ Շատերը ընկալումների 180 աստիճան փոփոխություն ա տեղի ունենում, բայց ես հասկացել եմ, որ ես դա պետք է անեմ, ես հասկացել եմ, որ դա ամենադժվար բանն է, ամենադժվար բանն է, որովհետև քո ընկալումը փոխել, դու ինքդ քեզ խոստովանես, որ սխալ տեղում ես կանգնած, եւ դու պետք է փոխես տրամաբանությունը։ Էդ ա պատասխանատվությունը, էդ ա առաջնորդությունը։ Եւ ես ուրախ եմ, որ ես եւ մեր թիմը, որովհետեւ կարող է իրավիճակը լիներ, հա, թիմը ասեր՝ չէ, մենք համաձայն չենք դրա հետ։ Ու ես դա կհասկանայի, որովհետեւ ես ինքս էլ երկար ժամանակ ինձ հետ համաձայն չէի, հասկանում եք։ Պատկերացնում եք, դա ինչքան երկար ա տևել իմ ներքին կռիվը, մինչև ես առաջին անգամ համարձակություն եմ ունեցել այդ նախադասությունը շատ ուրվագծային ձևով ինքս ինձ համար նախ արտասանեմ եւ հետո երկրորդը ներկայացնեմ ուրիշ մարդկանց։ Բայց մենք դա արել ենք, եւ այդ պատճառով ա, որ մենք այսօր ունենք այն, ինչ ունենք, իսկ մենք ունենք ոչ թե ուրախ ավտոբուս, մենք ունենք ուրախ Հայաստան, եւ դա ամենամեծ ձեռքբերումն ա, որի մասին մենք ժամանակին նույնիսկ չէինք կարող երազել։ Բայց հələ մնացել եմ առաջին երկու կետերին, իսկ ժամանակը գնում է։ Մնացած կետերի մասին հետո կխոսեմ։ Հաջորդը՝ ջրի հետ կապված հարցերը բացարձակ առաջնահերթություն են։ Բացարձակ առաջնահերթություն։ Երևանում, Երևանի բոլոր թաղամասերում, այնտեղ որտեղ խմելու ջրի խնդիր չկա, կա ոռոգման ջրի խնդիր։ Այնտեղ որտեղ կա եւ ոռոգման ջուր, եւ խմելու ջուր, կա կոյուղու խնդիր։ Այնտեղ որտեղ կա եւ ոռոգման ջուր, եւ խմելու ջուր, եւ կոյուղի, այնտեղ կա ջրերի մաքրման խնդիր։ Եվ մենք պետք է հասկանանք, որ վատ ենք վերաբերվում մեր երկրին ու հայրենիքին, եթե մենք թույլ ենք տալիս, որ չմաքրված ջուրը, օգտագործված ջուրը առանց մաքրման վերադառնա բնություն։ Դա հետո վերադառնում է մեզ ու մեր երեխեքին ամենատարբեր հիվանդությունների տեսքով, կյանքի կրճատման տեսքով, կյանքի որակի կրճատման տեսքով։ Եվ մեր ռազմավարական նպատակը այն է, որը ես չեմ ասի, թե ինչ ժամ, որովհետև դա չափազանց բարդ խնդիր է։ Ոչ մի լիտր օգտագործված ջուր առանց մաքրման չպետք է վերադառնա բնություն։ Սա շատ մեծ, սա մեգա նախագիծ է, ամենամեծ նախագիծը, որը մենք կարող ենք պատկերացնել, եւ մենք սա պետք է անպայման, անպայման անենք։ Իհարկե, հաջորդ խնդիրը շարունակել խթանել կրթությունը եւ աշխատանքը, որովհետեւ մեր փորձը ինչ է ցույց տալիս, որ աշխատանքի հետ մենք իմիջիայլոց 2018 թվականից մինչեւ այսօր մեր գործընկերները մի քիչ կլորացնում ենք, ճշգրիտ դեկտեմբերը, 2025 թվականի դեկտեմբերը 2017 թվականի դեկտեմբերի նկատմամբ 288,000 նոր աշխատատեղ ա ստեղծվել Հայաստանի Հանրապետությունում, բայց երկրում դեռ կա գործազրկություն։ Եվ մեր նպատակը այն ա ռազմավարական, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ոչ միայն աշխատեն, այլև բարձր աշխատավարձային սեգմենտում աշխատեն։ Դրա համար մենք մի խնդիր պետք է լուծենք, կրթության խնդիրը։ Նոր սերնդի դեպքում դա հեշտ ա, մենք բոլոր տեղերում կկառուցենք մանկապարտեզներ, դպրոցներ եւ այլն, եւ կապահովենք, որ իրանք դառնան չափահաս, իրանք պատշաճ մակարդակի կրթություն ստանան։ Չափահաս քաղաքացիների դեպքում մենք պետք է աջակցության ծրագրեր ունենանք եւ որ մարդիկ վերապատրաստվեն եւ աշխատանքի շուկային առավել համապատասխան դիրք գրավեն։ Եւ իհարկե կրթությունը մենք հայտարարել ենք ռազմավարությունների ռազմավարություն, եւ մենք առաջին 300 դպրոցը ավարտվում է այս տարի մինչեւ տարվա վերջ։ Սկսելու ենք երկրորդը, բայց ես ձեզ ասեմ, երրորդի կարիքն էլ ա լինելու, որովհետեւ մենք այդ ծրագիրը մտանք, ասում ենք 300 դպրոց որ կառուցենք, հարցը լուծած կլինենք։ Պարզվեց, Հայաստանի 1200 դպրոցները բոլորը, ըստ էության բոլորը, բացի նրանից, որոնք մենք այս ընթացքում կառուցել կա, բոլորը ինչ որ միջամտության կարիք ունեն, բոլորը ինչ որ աջակցության, վերակառուցման եւ նորոգման կարիք ունեն եւ այդպես շարունակ։ Եվ մյուս թեմաների մասին ավելի ուշ կխոսեմ, իսկ այս պահին էլի ուզում եմ, հազիվ հուզմունքս հաղթահարել եմ, ուզում եմ բոլորիդ կոչ անեմ 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր եւ քվեարկել Քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին։ Ես հիմա ձեզ նույնիսկ չեմ ասի, թե ինչի, որովհետեւ այս ընթացքում դուք այնքան բան ասեցիք, որ ինձ ասելու բան չթողեցիք, եւ հետեւաբար ես կարգախոսային տրամաբանությամբ կառաջնորդվեմ։ Եվ ուրեմն, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Աջափնյակին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ շատ։